Բարև ձեզ։ Ինչպես մենք տեսանք, object-oriented programming-ը առաջարկում է, թե մենք ինչպես կարող ենք դասավորենք մեր կոդը։ Ինքը առաջարկում է, որ մենք մեր ինֆորմացիան, data-ն, հա, մեր ծրագրի պահենք object-ների մեջ։ Ինքը նաև ունի մի քանի concept-ներ, encapsulation, inheritance, polymorphism եւ abstraction։ Encapsulation-ը դա նշանակում է, որ object-ները իր ներքին խոհանոցը պահում են գաղտնիք։ Այսինքն ներքին փոփոխականները կամ ներքին լոգիկան չեն թողում, որ դուրս գա իրենից դուրս։ Կա inheritance, եւ մենք տեսանք մի քանի օրինակ inheritance-ի։ Տեսանք, որ կա prototypal inheritance, երբ որ object-ները ժառանգում են իրարից։ Կա classical inheritance, որտեղ կան շաբլոններ կամ կլասեր, որոնք որ ժառանգում են իրարից։ Այդ շաբլոնները օգտագործելով մենք կարող ենք ստեղծենք object-ներ։ Այդ շաբլոնների մեջ կարող են լինել ֆունկցիաներ, որոնք որ ստեղծվում են հենց այն պահին, երբ որ object-ն է ստեղծվում եւ մտնում են այդ object-ի մեջ, բայց նաեւ կան static ֆունկցիաներ, որոնք որ կապած են հենց շաբլոնից, հենց class-ից, որոնք որ չեն մտնում ստեղծած object-ների մեջ, այլ ուղղակի մնում են class-ին կապած։ Եվ մենք կարող ենք իրան class-ի միջոցով կանչել։ Նաև կա abstraction։ Abstraction-ի միտքը նրանում է, որ նայած context, մենք միայն ցույց ենք տալիս այն մասը object-ի, որը պետք է կամ անհրաժեշտ է, որպեսզի անել հենց այդ գործողությունը, ոչ ավել։ Այսինքն մենք կենտրոնանում ենք այն մասի վրա, որը պետք է, եւ այն մնացած դետալները, որոնք որ այդ պահին կարող է պետք չգան, մենք ցույց չենք տալիս, հա, մենք պահում ենք։ Object-oriented programming-ը իրականում կիրառվում է շատ տարբեր ծրագրավորման լեզուներով։ Եկեք ուրեմն տեսնենք, թե JavaScript-ի սինտաքսը այսպես է, չէ՞։ Սա նման մենք հասկանում ենք, հա, սա նշանակում է, որ ստեղծում ենք մի շաբլոն, ում անունը hello world է, սկիզբ եւ վերջ, եւ նա իր մեջ ունի ուրեմն մի հատ ֆունկցիա, hello, որը կանի console.log եւ կտպի console-ի մեջ hello armenia text-ը։ Սա պարզ է, սա մենք գիտենք։ Next step։ Սա լրիվ ուրիշ ծրագրավորման լեզու է։ Սա Java է։ Java-ում ուրեմն այս public նշանակում է ինչ որտեղից է հասանելի այս class-ը, սա ուրեմն լեզվի դետալ է։ Class գիտենք, ստեղծում ենք շաբլոն, իր անունը, սկիզբ եւ վերջ։ Այդքանը պարզ է, գիտենք դա։ Ստեղ մենք ստեղծում ենք մի հատ ուրեմն ֆունկցիա, որը սա ասում է որտեղից է հասանելի։ Static ֆունկցիա է, այսինքն այս ֆունկցիան հիմա կդիպչի հենց class-ին, ինքը չի ստեղծի, ինքը չի ավելանա ստեղծված object-ներին, այլ հենց class-ին է կպած, եւ հետեւաբար հենց այդ class-ի միջոցով կարելի է իրեն կանչել։ Սա չենք տեսել, ուրեմն Java-ում, երբ որ մենք ստեղծում ենք մի հատ ֆունկցիա, մենք ապեմամ պետք է ասենք այդ ֆունկցիան ինչ կվերադարձնի եւ ամեն փոփոխականի տիպը, այսինքն ինչ տիպի արժեք կարող է ընդունի մի փոփոխականը։ Այսինքն սա ասում է, որ ֆունկցիան ոչ մի բան չի վերադարձնում, եւ ասում է, որ նա ընդունում է args փոփոխականը, որը ինչ տիպի է, դե զանգված է իրականում, հեսա զանգված է, որի մեջ կլինեն տեքստեր, string-եր։ Okay, այսինքն args-ի մեջ կլինի զանգված, որի մեջ կարող են լինել տեքստեր։ Ստեղ system.out.println նույնն է ինչպես որ console.log, եւ փոխանցում ենք մի հատ տեքստ, որը տպում է console-ում։ Այդքան բան։ Սա C# ծրագրման լեզուն է։ Տեսնեք ինչ ստեղ ինչ է անում։ Սա ստեղծում է մի խմբակ, ստեղ շաբլոն ենք ստեղծում։ Static, գիտենք, նշանակում է այս ֆունկցիան հիմա կդիպչի ամիջապես class-ին, այլ ոչ թե կլինի ոնց որ շաբլոնս նոր ստեղծված object-ների համար։ Void ոչ մի բան չի վերադարձնում։ Սա ֆունկցիայի անունն է։ Սա այն պարամետրներն են, որոնք որ ֆունկցիան ընդունում է։ Argzenk կոչում այդ փոփոխականի անունը, եւ ինչ տիպի արժեք է նա ընդունում, նա ընդունում է ուրեմն զանգված, որի մեջ կարող են լինել տեքստեր, շատ նման է Java-ին։ Սա սկիզբն է ֆունկցիայի, սա վերջն է, ստեղ system.console.println, այսինքն նույնն է ինչպես որ console.log, եւ փոխանցում ենք իրեն ուրեմն hello armenia տեքստը, որ ինքը կտպի console-ում։ Բարձա, ուրիշը։ Սա մի քիչ ավելի խոճուճ է, սա C++ է։ Ստեղ վերևը մենք ուրեմն քաշում ենք մի գրադարան կամ ուրիշի գրված կոդը։ Սա ֆունկցիա է,
Պետք է թելադրել անպայման թե ինչ տիպի արժեք են ավերադարձնելու, քանի որ մենք ստեղ վերադարձնում ենք 0, մենք ասում ենք, որ ինքը վերադարձնում են թվեր, կոնկրետ integer թվեր, հա? Return գիտենք ինչ է, ֆունկցիան գիտենք ինչ է, գիտենք սկիզբ, գիտենք վերջ։ Այս ամեն ինչը պարզ է մեզ համար։ Ստեղ հա պարզ է, որ ստեղծվում է text, hello Armenia։ Այս մասն է մի թեթև խուճուճ, բայց կարճ ասած սա անում է ոնց որ console.log, մոտավորապես այդպես։ Խնդրեմ, այսինքն ինչ է ստացվում, որ այն կոնսեպտները, որ մենք սովորեցինք, այն սինտաքսը, ֆունկցիաները, կլասերը, static է կամ static չէ, չգիտեմ, տեքստերը, թվերը, return-ը անում, ինչ է անում, այդ ամբողջը կարելի է օգտագործել ուրիշ այդ կոնսեպտները։ Կարելի է օգտագործել լրիվ ուրիշ ծրագրավորման լեզուների մեջ։ Այսինքն ամբողջ նպատակը միայն JavaScript սովորելը չէ, այլ սովորել կոնսեպտները, որպեսզի մենք կարողանանք այդ նույն կոնսեպտները կիրառենք շատ ուրիշ լեզուներում։ Հույսով եմ սա պարզ էր, հույսով եմ հետաքրքիր էր, մենք շուտով կհանդիպենք։ Առաջադրանք։